Օր հարցազրույցի հյուրն է Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Նելի Բաղդասարյանը։ Բարև ձեզ, Տիկին Բաղդասարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն զրույցի հրավերան ընդունելու համար։ Խոսելու ենք վերջին օրերի զարգացումներից, սկսենք Արցախից եւ առաջնագծից։ Իրավիճակը ինչպես է գնահատում։ Իրավիճակը շարունակում է մնալ կայուն ծանր, լարվածություն, ընդհանուր առմամբ լարվածությունը չի թուլացել։ Ունենք արձանագրված հրադադարի ռեժիմի կոպիտ խախտում, ներխուժման, բռնազավթման փաստ, 3 զոհ, 15 վիրավոր, տեղահանություն բնակչության եւ ընդհանուր առմամբ այս բոլորը կատարվել է 2020 թվականի նոյեմբերի 10-ի Երակոմ պայմանավորվածությունից հետո, հրադադարի մասին Երակոմ պայմանավորվածությունից հետո, եւ իրավիճակը բնութագրական չէ, բացարձակ բնութագրական չէ հրադադարի պայմաններում ընդհանրապես տիրող իրավիճակին։ Այս պահին իրավիճակը կայնացնելու հարցում կարևոր դերակատարություն վերապահված է ռուս խաղաղապահներին։ Անցնող օրերից այդ առումով երկու դրվագ առանձնացնեմ։ Արցախից պաշտոնապես ասացին, որ խաղաղապահները ինչ որ հարցում թերացել են, ավելի կոնկրետ նրանց չի հաջողվել ներխուժած ադրբեջանական ստորաբաժանումներին ետ ուղարկել ելման դիրքեր։ Տեսեք, մենք նույնիսկ դիվանագիտական խուսանավման հնարավորություն չունենք իրերը իրենց անուններով չկոչելու, այսինքն սա իրերը իրենց անուններով այնը ինչ կա, եւ ավելորդ փաստորեն շքեղություն կլիներ սա այսպես չընդագրել։ Իրականում օբյեկտիվ իրավիճակին տրվել է թերևս օբյեկտիվ գնահատական։ Բայց զուգահեռ նաև մի հայտարարություն արվեց, որը կարծես թե բացառեց այն, որ խաղաղապահների նկատմամբ կա բացասական վերաբերմունք։ Այսինքն Ստեփանակերտից պաշտոնապես դիմեցին Մոսկվային, առաջարկելով խաղաղապահների կազմն ու հնարավորությունները ավելացնել առկա մարտահրավերներին համահունչ։ Տեսեք, եթե մենք խոսել ենք, եթե մենք խոսում ենք թերացման մասին եւ դրան զուգահեռ խոսվում է այն մասին, որ այո, խաղաղապահ զորակազմը կատարում է իր արչեւ դրված պարտականությունները, սա իրականում այն իրավիճակն է, ինչ որ կա, եւ հետեւաբար բացասական տրամադրություններ բորբոքելու սրանով կամ ինչ որ բացասական ֆոն ստեղծելու որևէ միտում չկա խաղաղապահների նկատմամբ։ Իդեպ, քանի որ այս թեման հենց նախագահի նստավայրում է քննարկվել, դիմումն էլ նախագահական նստավայրից է ուղարկվել, դուք էլ եկել եք նախագահական նստավայրից, այդ թեմայով նորություններ կան։ Տեսեք, բնականաբար Արցախի ճանաչվածության պայմանավորված բնականաբար բացահայտ պատասխաններ չեն կարող լինել, բայց այն, որ դրան հաջորդեցին Ռուսաստանի Դաշնության կողմից հստակ կոնկրետ արձագանքները ՊՆ մակարդակով եւ ԱԳՆ մակարդակով, սա հստակ է։ Եվ փաստացի այս նամակը ծայրահեղ իրավիճակում արված հերթական քայլներ մեր կողմից, եւ կարծում եմ, որ սա տեղին էր, հատկապես այն առումով, որ հրադադարի այդ Երակոմ պայմանավորվածությունից հետո մենք մշտապես խնդիր ունեինք զորակազմի թվաքանակի ավելացման, որովհետեւ բնականաբար 500 կիլոմետր երկայնքով սահմանը մոտ 2000 զորակազմով հնարավոր չէ իհարկե լիարժեք հսկել, եւ կարծում եմ, որ այս մեսիջներն են հենց այստեղ նախագահի նամակում, հենց այս մեսիջներն են, ինչպես նաեւ լիարժեք լրացուցիչ միջոցառումներ կիրառելու խնդիրը կար, պայմանավորված բնականաբար ներխուժման փաստով։ Այս զարգացումների ֆոնին որոշակի աճեց ռուս-ադրբեջանական դիմակայությունը, նախ պաշտպանության նախարարությունների մակարդակով հայտարարություններ փոխադարձեցին, հետո նաև արտգործնախարարությունները այս գործին միացան։ Ընդհանուր առմամբ իրավիճակը ինչպես է գնահատում, մանավանդ որ զարգացումները շարունակվեցին ընդհուպ մինչև, որ պատգամավորներ հայտարարություններ արեցին Ռուսաստանից, Ադրբեջանը հետախուզում հայտարարեց ռուս պատգամավորների հանդեպ։ Տեսեք, իրավիճակով պայմանավորված եւ պայմանավորված նրանով, որ այս պահին Ռուսաստանը կարծես թե առավել խոշոր խնդիր ունի իր առջև, ուկրաինական ճգնաժամն է, կարծում եմ, որ դրան զուգահեռ Ռուսաստանի կողմից հնչած արձագանքները բավականին համարժեք էին ստեղծված իրավիճակին, եւ այս պայմաններում ադրբեջանական կողմը բավականին
կոշտ արձագանքեց եւ մեղադրեց փաստորեն կեղծելու մեջ, Ռուսաստանի պաշտպանության նախարարությանը կեղծելու մեջ, կեղծիքի մեջ, բացի դրանից մեկը մյուսին հաջորդեցին առավել կոշտ հայտարարություններ Ադրբեջանի կողմից եւ պաշտոնատար անձանց մակարդակով նաեւ շարունակվեց, մասնավորապես սրան այս լարվածությանը համարժեք գնահատական դրվեց Մատվենկոյի կողմից, Ռուդենկոյի կողմից։ Այս թեմայի մի փոքր ավելի ուշ կանդրադառնանք, այժմ մի փոքր ընդլայնենք թեման Ուկրաինայում շարունակող այդ ռազմական գործողությունների ֆոնին շատ փորձագետներ կարծիք էին հայտնում, որ հնարավոր է Ռուսաստանի դեմ նոր ճակատ բացվի, եւ որպես այդ ճակատը բացող պոտենցիալ, այսպես ասենք, հնարավորություն դիտարկում էին թուրք-ադրբեջանական տանդեմը, որը կարող էր արտահայտվել, ասենք, Արցախ, Հայաստան հատվածում նոր ագրեսիայով։ Դուք ինչ կարծիք եք։ Տեսեք, մենք ես կոնկրետ այս մասին կարծում եմ բարձրաձայնել եմ հենց հանրայինի եթերում, մի քանի անգամ խոսել ենք մենք սրա մասին, դեռ մինչև ուկրաինական ճգնաժամի մեկնարկը եւ փաստորեն այդ process-ներում արդեն մենք ունեինք կանխատեսումներ, որ դա կարող է լինել եւ կարող է իր ամենաուղիղ հետևանքներն ունենալ հենց մեր տարածաշրջանում եւ եւ կարծում եմ, որ մենք չենք սխալվել, այսինքն ուկրաինական ճգնաժամով պայմանավորված Ադրբեջանը հետևողականորեն սրել է իրավիճակը շփման գծում եւ կատարվածի ամբողջ պատասխանատվությունը կրում է հենց ադրբեջանական կողմը եւ ասել, որ իրականում մենք լարվածության ավարտ կունենանք, ասենք օրինակ մոտակա ժամանակներում, սա էլ որոշակի կասկածելի է, որովհետև ուկրաինական ճգնաժամի շարունակմանը զուգահեռ այս լարվածությունը կարծում եմ, որ շարունակվելու է, պայմանավորված հենց սրանով։ Իդեպ նույն ուկրաինական ճակատում վերջին շրջանում ու վերջին օրերին կարծես նկատվում է ինտենսիվության նվազման միտում ամեն դեպքում, գոնե այդ բախումների ծավալների հարցում։ Ավելի շատ են սկսել խոսել խաղաղ կարգավորման հնարավորությունների մասին։ Ճիշտ է, դեռ շարունակվում են գործողությունները, բայց կարծես թե նաև դիվանագիտական հարթակում որոշակի տեղաշարժ կա։ Արդյոք այդ լարվածության թուլացումը նաև մեր տարածաշրջանում լիցքաթափման կնպաստի։ Ենթադրաբար այո, բայց տեսեք, մենք ունեցանք մարտի 29-ին տեղի ունեցան ռուս-ուկրաինական բանակցություններ, ռուսական կողմը որոշակի դրական ազդակների մասին էր խոսում, դրան անմիջապես բայց հաջորդեցին Զելենսկու հերթական հայտարարությունները եւ որոշակի անհասկանալի իրավիճակ է շարունակվում այս ճակատում մնալ, այսինքն ասել, որ այդ դրական ազդակները միանշանակ են եւ միանշանակ ընկալել սրանք, բնականաբար չենք կարող, բայց եւ պետք է ասենք, որ ինտենսիվությունը կարծես թե որոշակիորեն նվազել է, կարծես թե կա լիցքաթափման որոշակի միտում եւ եզրեր գտնելու միտում։ Ամեն դեպքում օրերս մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարը Բաքու այցելեց, ընդ որում ըստ պաշտոնական աղբյուրների իր ադրբեջանցի պաշտոնակցի հետ քննարկել է նաեւ Արցախում տիրող իրավիճակը։ Զուգահեռաբար հապկ պատասխանատու պաշտոնյաները այցելել են Հայաստանի Հանրապետություն, հանդիպել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հետ, ենթադրում եմ, նու անհնար է շրջանցել Արցախի հարցը այս հանդիպումների ընթացքում։ Ձեր կարծիքը։ Տեսեք, մենք պետք է ուղղակի արձանագրենք այն փաստը, որ Մեծ Բրիտանիա, Ադրբեջան մշտապես եղել են բավականին բարձր մակարդակի հարաբերություններ։ Եվ պետք է արձանագրենք այն, որ Մեծ Բրիտանիան երբևէ Հարավային Կովկասից դուրս չի եկել, այսինքն այն, որ նա ուղղակի ներկայություն այս պահին չի ցուցադրել, դա դեռ չի նշանակում, որ Մեծ Բրիտանիան դուրս է եկել Հարավային Կովկասից։ Բացի դրանից, եթե կոնկրետ Ադրբեջանին հետևողներ կան, նրանք կտեսնեն, որ Մեծ Բրիտանիայի դեսպանը կոնկրետ ամենաբարձր մակարդակով կատարում է իր պարտականությունները Ադրբեջանում եւ կոնկրետ օկուպացված տարածքների նկատմամբ բավականին խոշոր ծրագրեր են առաջարկվում հենց նրա կողմից եւ սա այն դեսպանն է, որը որ մշտապես գտնվում է, մշտապես այցելում է օկուպացված տարածքներ, Արցախի Հանրապետության Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներ։ Այս ամենի ֆոնին իհարկե խնդրահարույց է այն հանգամանքը, որ պաշտպանության
նախարը այցելեց Ադրբեջան, այլ ոչ թե որևէ տնտեսական ուղղվածության պաշտոնյա, եւ այս ֆոնի վրա կարծես թե մեր այս տեղեկատվական հոսքերում վրիպեց այն փաստը, որ Ադրբեջանի դեսպանն էլ Մեծ Բրիտանիայում հանդիպեց Մեծ Բրիտանիայի պետնախարարի հետ։ Այսինքն, սա Մեծ Բրիտանիա-Ադրբեջան դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակի շրջանակներում կարծես թե ինչ-որ քայլեր են միջոցառումներ են։ Սա բնական երկու պետությունների միջև գոյություն ունեցող հարաբերությունների տրամաբանական գործընթացն է։ Այլ հարց է, որ այս իրողությունների ֆոնին, կոնկրետ օրինակ Մեծ Բրիտանիա-Հայաստան, Հայաստանի Հանրապետություն հարաբերությունները պետք է այնպիսի մակարդակի վրա դրված լինեին, որ հնարավոր բոլոր վտանգները, բոլոր սպառնալիքները չեզոքացվեին։ Արցախն էլ ընդհանուր առմամբ կարծես թե Մեծ Բրիտանիայի հետ իր մակարդակով, իր հնարավորություններով կապեր ունի, այստեղ ունենք Քերոլայն Քոքսի անվան վերականգնողական կենտրոն, պարբերաբար Մեծ Բրիտանիայից պաշտոնաթող կամ գործող պաշտոնյաներ Արցախ այցելում էին, այնպես որ չեմ կարծում, թե Արցախը ամբողջապես մեկուսացված է այդ զարգացումներից։ Ոչ մի կերպ, բնականաբար, եթե մենք գտնվում ենք Հարավային Կովկասում, եթե Արցախը գտնվում է Հարավային Կովկասում, որևէ կերպ մեկուսացած չէ, ես հենց դրա համար էլ նշեցի, որ Մեծ Բրիտանիան Հարավային Կովկասից դուրս չի եկել, և հետևաբար նա Արցախում էլ իր ներկայությունն ունի, և իհարկե այս զարգացումները մեզ համար բնականաբար մտահոգիչ են, և այստեղ տեսնել, քանի որ խաղապահության պայմանավորված մենք գտնում ենք ռուսական ազդեցության դաշտում, բնականաբար կա արևմուտքի վերաբերմունք, կա Մեծ Բրիտանիայի վերաբերմունք այս ամենին, հետևաբար հնարավոր է, այո, որ սլակներ նաև ուղված են նաև մեզ։ Վերադառնանք մեր իրականությանը և խոսենք դասերի մասին։ Փարուխի ուղղությամբ թշնամու սադրանքը ոչ առաջինն էր, ոչ էլ ըստեյության վերջինը կլինի, այստեղ կարևոր է, թե կողմերից ով ինչ դասեր քաղեց։ Այս դեպքերից մենք, խաղապահները, ինչու չեն նաև ադրբեջանցիները։ Տեսեք, ինչ վերաբերում է մեզ, կարծում եմ, որ հերթական անգամ համոզվեցինք, որ ինքնակազմակերպման և հույսներս մեզ վրա դնելու կրկին խնդիր կա, և այս խնդիրը որևէ կերպ չի սպառել իրեն, անգամ եթե կա խաղապահություն։ Մյուս կողմից, ինչ վերաբերում է խաղապահությանը, ապա տեսեք, եթե մենք մտածում ենք, որ սա կարող է այս գոյություն ունեցող խնդիրները մանդատով պայմանավորված, որը որ չունի փաստաթուղթ, չունի հստակ արձանագրված գործառույթներ, ռուս խաղապահության մանդատը, սա առաջացրեց այս խնդիրը, ներխուժման խնդիրը և դիմակայման խնդիրը։ Այսինքն, երկրորդ քայլը, կարծում եմ, հաջորդ քայլը Ռուսաստանի կողմից, եթե իհարկե նա կփորձի իր պատասխանատվության գոտում իր հնարավորությունները մեծացնել, կարծում եմ, դա պետք է լինի միայն մեկ ճանապարհով, այսինքն, եթե մենք մտածում ենք, որ Ռուսաստանը կարող է օրինակ ՄԱԿ-ից միջազգային իրավական մանդատ ստանալ, սա անիրատեսական է, մանավանդ հիմա, երբ որ կա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական 5 անդամների վերաբերմունք Ռուսաստանի նկատմամբ, 5 անդամներից առնվազն 3-ի վերաբերմունք Ռուսաստանի նկատմամբ, և կարծում եմ, որ նաև այս բայց այնպես էլ չէր, որ տարածաշրջանում կոնկրետ Արցախում ռուսական ներկայությունը դեմ էին Վաշինգտոնում և Փարիզում։ Որևէ կերպ, որևէ անգամ յակը Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում հակառակը ողջունում էին ռուսական, այո, խաղապահության խնդիրը, խոսքը վերաբերում է միջազգային իրավական երաշխիքներին այս պահին, և կարծում եմ, որ այս դեպքում դա կարող է չլինել, բայց երկրորդ տարբերակը, որը որ զուտ փորձագիտական կարծիք հիմա կարող եմ արտահայտել, դա կարող է լինել այնպես, ինչպես օրինակ խաղապահությունը ներդրվեց Արցախում, այսինքն արտակարգ ռեժիմով ներդրվեց խաղապահություն, նույն դաշնային խորհրդի ուրեմն որոշմամբ նաև կարող է սահմանվել նաև, օրինակ եմ ասում, խաղապահ զորակազմի թվի ավելացման խնդիրը, կամ կարող է սահմանվել օրինակ ռազմական բաղադրիչի մեծացման խնդիրը, այսինքն, բայց իրական սրա արդյունքը կարծում եմ, որ պարզ է, որ այստեղ արդեն խաղապահությունը իր ռազմական բաղադրիչն է այստեղ ուժեղացնելու։ Ասել, որ սա այս պահին իրատեսական է կամ կարող է տեղի ունենալ, մենք բնականաբար չենք կարող ասել, որտև սա Ռուսաստանի Դաշնության քաղաքականությունը և
մենք համենայն դեպս ուղակի կարող ենք ուղակի մտածել ելքերի մասին, մեր հնարավոր ելքերի մասին։ Շնորհակալություն Տիկին Բաղդասարյան։ Ձեզ եւս։ Հիշեցնեմ, որ օր հարցազրույցի տաղավարում զրուցեցինք Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Նելի Բաղդասարյանի հետ։ Այսքան ենք նախատեսել։ Մնացեք խաղությամբ։